Ղարաբաղի Խաչիկ Շախիջանյանի սիրելի ծնողներ, հարգարժան պարոն Միքայելյան, արժանապատիվ Տեր Հայր, սիրելի հայրենակիցներ, այսօր այստեղ ենք մեր Քաջորդի Խաչիկի դիմապատկերի մոտ, բացելու նրա հիշատակը հավերժացնող հուշաղբյուրը։ Նախքան հուշաղբյուրի բացման հանդիսավոր արարողության անձները խնդրում եմ մեկ րոպե լռությամբ հարգենք արցախյան ազատամարտերում անմահացած մեր բոլոր քաջորդիների անմահ հիշատակը։ Սիրելի հայրենակիցներ, թույլ տվեք ընթերցել Խաչիկի կենսագրականը։ Խաչիկ Հայկազի Շախիջանյանը ծնվել է 2000 թվականի հոկտեմբերի 17-ին Կոտայքի մարզի Հրազդան քաղաքում։ 2006-ից 2015 թվականներին սովորել է Հրազդան քաղաքի Վիլյամ Սարոյանի անվան համար 11 հիմնական դպրոցում։ Զուգահեռաբար սովորել է նաև Հրազդանի համայնքապետարանի Երվանդ Քոչարի անվան Մանկական արվեստի դպրոցի կերպարվեստի բաժնում 2009-ից 2013 թվականներին։ Մասնակցել է բազմաթիվ մարզային մրցույթ փառատոնների, զբաղեցրել մրցանակային տեղեր, պարգևատրվել պատվոգրերով և այլ խրախուսական մրցանակներով։ 2015 թվականին Խաչիկը ընդունվել է Կոտայքի տարածաշրջանային պետական քոլեջի դիզայնի բաժին։ 4-րդ կուրսի առաջին կիսամյակ ավարտելուց հետո 2019 թվականի հունվարի 18-ին մեկնել է զինծառայության։ Խաչիկը ծառայում էր Արցախում մարտունի 2 զորամասում։ Գերազանց տիրապետում էր հակատանկային ֆագոտ զենքին։ Ծառայության ընթացքում վայելել է հրամանատարների, ինչպես նաև զինակի ծնկերների հարգանքն ու վստահությունը։ Արժանացել Հայաստանի Հանրապետության զինված ուժերի Քաջարի մարտի կրծքանշանի, անվանական ժամացույցի, շնորհակալական նամակների և այլ խրախուսանքների։ Շրջապատում հարգված ու սիրված տղա էր Խաչիկը, բոլորը ճանաչում էին նրա բարի, ընկերասեր, օգնող, չափազանց համեստ ամաչկոտ տեսակը։ Դասերին ավելի շատ ստեղծագործում էր, քան խոսում։ Ցավալի կերպով 2020 թվականի սեպտեմբերի 27-ին սանձազերծված պատերազմը խաթարեց Խաչիկի ծրագրերը։ Պիտի զորացրվեր, շարունակեր ուսումը ավարտական կուրսում։ Սակայն անմահացավ հոկտեմբերի 23-ին Ֆիզուլի մարտունի հատվածում, երբ տեղափոխվել էին Ֆիզուլի ճանապարհին Դիսքյանդար գյուղի մոտ ընկնելով կրակի տակ։ Հերոս Խաչիկի անունն է կրում Կոտայքի տարածաշրջանային պետական քոլեջի լսարաններից մեկը, Հրազդանի համայնքապետարանի Երվանդ Քոչարի անվան մանկական արվեստի դպրոցի նախասրահում նրա հուշապատն է, ուր ներկայացված են վերջինիս աշխատանքները։ Հայրենիքի սահմանները անձնվիրաբար պաշտպանելիս ցուցաբերած անվեհեր խիզախության համար Խաչիկ Շախիջանյանը Արցախի Հանրապետության նախագահի հրամանագրով հետմահու պարգևատրվել է մարտական ծառայության մեդալով։ Հավերժ փառք մեր անմահ Խաչիկին և մեր յուրավոր քաջորդիներին։ Այս հուշաղբյուրը, որը կառուցվել է Թեղենիս համատիրության համայնքապետարանի թաղամասի բնակչիչների կողմից, հարգանքի տուրքի մատուցում է ոչ միայն Խաչիկի հիշատակին, այլ նաև արցախյան առաջին ազատամարտի մեր մյուս քաջորդիներին, որոնց անունները այստեղ փոքր հուշակոթողի վրա գրված են, ովքեր այս թաղամասի բնակիչներ են եղել Աղասի, Կայծակ Զամիրի, Փուքս Վարդանի, Լազեր Ռաֆոյի հիշատակին։ Եվս մեկ անգամ գլուխ ենք խոնարհում արցախյան առաջին ապրիլյան 40-ը և 44-օրյա պատերազմներում նահատակված մեր քաջորդիների անմահ հիշատակի առջև։ Եվ հուշաղբյուրի բացման համար
Հրավիրում ենք այստեղ Խաչիկի եղբոր որդիներին։ Համեցեք տղաներ։ Շնորհակալություն, արժանապատիվ Տեր Սիոն քահանա Սաֆարյանին խնդրում են կատարել օրհնության կարգ։ Շատ սիրեցյալ հարազատներ, Խաչիկի բարեկամներ և արարողության ներկա բոլոր սուրբ զավակներ, ինչ որ կատարում ենք բոլորը հանուն հոր և որդվո և սուրբ հոգու ամեն։ Ոսկին հրաբորբոք կրակի մեջ է երևում, ազնիվ է թեղալ, այո։ Մենք վերստին փորձում ենք Աստծո կողմից, որ իրոք մենք ազնիվ ենք, նվիրված են Քրիստոսին, երբ որ Քրիստոսին խաչեցին Աբգար թագավորը Ուրֆայից, Եդեսիայից, զորք ուղարկեց ընդդեմ բոլոր զինվորների, լեգիոնները ոչնչացված են հայոց հեծելազորի կողմից, և Աստված օրհնեց հայազգը ասելով, որ ես օրհնում եմ հայ զավակներին, վասնձի, հրյաները ինձ կտրականապես մերժել սպանել են, հայերը ընդունել են, իմ ժողովուրդը հայն է, եթե ինձ լսեն, իմ կամքը կատարեն, պատերազմ չեն տեսնի, ոչ էլ սոգ, բայց մեծ պետությունները, գերպետությունները, մեզ հայ ժողովրդին, իբրև մի մանկան Թաթիկից բռնած ուր ուզեցին, այնտեղ էլ քաշքշեցին սիրելի ժողովրդը։ Այնպես որ մի վհատվեք, մի հուսահատվեք, նույն Տերը մեզ հետ է, ինչքան էլ խոտորվենք, ինչքան էլ գլորվենք, միևնույնն է, Տերը մեզ հետ է, նա մեզ կբարձրացնի։ Ուրեմն, սիրելի ժողովրդ, վերստին մեզ դրոշմանիշը սպասվում, որ մենք ազնիվ ոսկի ենք հայերս։ Սելներ պետք է օրհնություն կատարվի, որովհետև երկնքի զորքերը, տասը զորքեր, Միքայել հրեշտակապետի գլխավորությամբ, նույնպես պատվում են մեր սուրբ զավակներին։ Եկեք
մտորումների մեջ մտնենք, երկխոսություն անենք մենք մեր անձի հետ եւ հարցում դնենք. Արդյոք մենք յուրաքանչյուրս մեղքի բաժին չունենք այս ամեղ գառնուկների սպանման մեջ։ Այո, մենք թուլամորթ ենք եղել 30 տարիներ։ Թշնամին մեր քթի տակ զորացել է ամեն կերպ բազմացել, սպառազինվել, իսկ մենք զինատապվել ենք։ Ներքին խրովքը այսօր սիրելի շուտ վտանգավոր է, մենք չպետք է բաժանվենք երկուսի։ Բոլորս մեկ Հայկ Նահավետի զավակներ ենք, յուրաքանչյուրս սիրելի պետք է լինենք։ Մեկս մյուսի բերը պետք է մեր ուսերի վրա տանենք, եկեք աղոթենք սիրելի շուտ։ Երկինքն ու երկիրը մեկ սիմֆոնիա է, մեկ հարմոնիա, նրանք այնտեղ են աղոթում, մենք այստեղ, պետք է մեր աղոթները միաձուլվեն, ուրեմն այս հրավորվող գիզիչ կրակի մեջ, քուրայի մեջ, մենք պետք է ազատվենք պղնձից, լինենք մաքուր ոսկի։ Եկեք աղոթենք միասնաբար։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն, Հայր մեր, որ հերգին սես Սուրբ Եղիցի անուն քո, եկես Տե արքայություն քո, Եղիցինը կամ քո, որպես հերգին սև հերգրի, ըս հաց մեր հանապազորդ, տուր մեզ այսօր, և թո մեզ պարդիս մեր, որպես եմ մեկ թողնք մեր օձ պարտաբանած, եւ մի տանիրս մեզ ի փորձություն, այլ փրկիազ մեզ ի չարե, զի քո է արքայություն, եւ զորություն, եւ փառք հավիտյանս ամեն, եւ ևս հաղթյանս Տեր աճես Տուր, ընկալ գեցո եւ օրհնյա օգնություն եւ փառք, որ եւ օրհնյա եւ օգնություն քո, այժմ եւ միշտ եւ ավիդյան սայդենից ամեն խումբ մատուցանել քեզ, Քրիստոս, գրում են հոգևոր, ընկալս սա ի հեր գնային Սուրբ Կորանը, փոխարենը հատուցիր մեզ շնորս եւ արքեւս, Սուրբ Օգուտ, ամեն, օրհնեսցի եւ ծրվեսցի, ուշագոթովս այս նշանալ, Սուրբ Խաչիրց եւ Սուրբ Ավետարանալս, եւ ավուրս շնորհիվ, անվամբ հոր եւ օդվով եւ օդվույն սրբով, այս միշտ եւ ավիդյան ծավիդենից, ամեն, ալելույա, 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 օրհնեսցի եւ ծրվեսցի, ուշագոթովս նվիրյալ Խաչիրցի, Սիվորյալ մանկանը մեր հերոս զավակի, որը այսօր է հիշատակ, Սուրբ Խաչիրց եւ Սուրբ Ավետարանալս, եւ ավուրը շնորհիվ, անվամբ հոր եւ օդվով եւ օդվույն սրբով, այս միշտ եւ ավիդյան ծավիդենից, ամեն, ալելույա, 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 օրհնեսցի եւ ծրվեսցի, ուշագոթովս այս նշանավը, Սուրբ Խաչիրց եւ Սուրբ Ավետարանալս, եւ ավուրը շնորհիվ, անվամբ հոր եւ օդվո եւ օդվույն սրբով, այս միշտ եւ ավիդյան ծավիդենից, ամեն, օրհնեսցի եւ ծրվեսցի, ուշագոթովս եւ Մարտիրոսյան Սուրբ Զավակը Խաչիր, եւ զորավարը մեր Միքայելյան Սասուն, եւ ժողովուրդս ամենայն հաջորդիները մեր ազգի, որոնք որ պողպատից ամուր են, եւ ես վստահ եմ, որ մենք Քրիստոսի շարքում կանգնած կմնանք, այս զավակները իրենց արյամբը ամեն զինվոր 5 լիտր արյուն է, 5000 կաթիլ, 5000 գրամ, 5000 մարդ են ծրվել, յուրաքանչյուր, հարկ մեր զորավարներին, զորականներին,
Հանդինս դիմաս մեր կենթանի քայլող նահատակ Սասուն Աստված պահում է իրը եւ լիքա ինչ է դա որտեղ իր ազի հոգի ծրվել է ազի եւ շարունակում նա մեր հոգեվոր հայրերի հզոր Շնորհակալություն արժանապատիվ Տեր հայր Խոսքը տրվում է Հայաստանի Հանրապետության երկրաբա կամավորականների միության վարչության նախագահ Սասուն Միքայելյանին։ Համեցեք, պարոն Միքայելյան։ Շնորհակալություն։ Մեծ արգով մեր նահատակների ծնողներ Խաչիկի Ձնորներ, հարազատներ, ընդունեք մեր խոնարհումը ձեզ, քանի ձեր զավակները նահատակվեցին իբարս մեր երկրի, մեր պետության, մեր պետականության համար։ Սիրելի ներկաներ, պարոնայք սպաներ, վայրեր, քույրեր, պատանի երկրաբաներ, այսօր մենք ծանր ժամանակներ ենք ապրում, այս 44 օրյա պատերազմը ցույց տվեց, ինչպես Տեր հայրը նշեց, որ մենք անպատրաստ էինք։ Մենք ոչ թե անպատրաստ էինք, մեր ժողովուրդն էր անպատրաստ, այլ չեմ ուզում քաղաքականացնել։ Մեր նախորդ ղեկավարությունը այս տարիների ընթացքում, եթե ճշտամին օր-օր ժամ-ժամ զինվում է, զորանում է, մենք պարտավոր էինք նույնպես հնարավորինս զինվել, հնարավորինս համախմբել և պատրաստներ պատերազմին։ Մենք, ինչպես ասում են, կռում են բանակները, ժողովուրդները, հաղթում են նահատակները։ Իրոք մեր տղաները ընկան հաղթանակը շորթերին։ Եվ այսօր, երբ գնում ես դեպի Երևան այդ բամերների վրա, որ գրած է հաղթելիք, իրոք նրանք ընկան հաղթանակած։ Եվ այսօր, ինչպես նշվում է, մենք պետք է երբեք չուսադրենք։ Եթե մենք այսօր ուսադրենք, ավելի վատ օրի կարժանանանք։ Մեր ազգի ճակատագրով, մեր ազգի ապրած գործնեության, պատերազմներով մենք ունեցել ենք վայրեջներ, վերելքներ, բայց կարողացել ենք ճակատագրական պահին համախմբել, ուժ գտնել մեր մեջ, ուղղել որոշաներս և առաջ գնալ։ Այսօր ես բոլորիդ համախմբման կոչ եմ անում, իբարս մեր նահատակված տղաների, իբարս անձինս այսօր Խաչիկի, որը կյանք է զոհաբերեց անուն մեր ժողովրդի, մեր պետության։ Եվ այսօր այստեղ կանգնածները մեր խոնարհում է նրան և այս հուշակոթողը, որ կառուցվել է մեր տղաների կողմից, իմ շնորհակալությունն եմ ուզում հայտնել։ Ժողովուրդ ջան, ինչպես ասում են, մեր ազգի պարիսպը արդեն խաչքարերով է կառուցված։ Մեր սուրբ հողը պետք է մենք կարողանանք պաշտպանել։ Այսօր ամեն օր, ամեն ժամ գրեթե ոտնձգություն է լինում Հայաստանի Հանրապետության պետական սահմանների վրա։ Եվ մենք երբեք պետք է արխային չընկնենք, որովհետև 15 թվականին մենք ցեղասպանվել ենք, թուրքը նույն թուրքն է, նենգե, դավադիր է, դաժան է, և մենք պարտավոր ենք համախմբված լինել միշտ բանակի կողքին, մեր պետության կողքին, հետագա այդ մարտահրավերներին դիմակայելու համար։ Սիրելի ներկաներ, այսօր ես հուշակոթողը ոչ թե մեզ ոնց որ պարտականություն լինի, եկել ենք հուշակոթող ենք բացել ու վերջ, ոչ, սա մեր ապագա սերնդին դաստիարակելու հուշակոթող է։ Եվ ոնց որ Տեր հայրը նշեց, այն անմեղ տղաները, որ գնացին դեպի հավերժություն, նրանց հոգիները միացավ Անդրանիկի, Վազգենի, Ճահուշի, Սերոպապիրի հոգիների, դա նշանակում է պատմությունը շարունակում է, բայց ես կասեի, որ Տեր հայրն էլ նշեց, որ մենք երբեք ուրիշ ազգի չենք պարտվել, ժողովուրդ ջան, այ միշտ էլ հայնա պարտվել, պարզ ասեմ, դեռ թաքցնելու բան չկա, որտեվ մենք է Վազգենի մատ լավ խոսք ուներ, սպարվայ, ասում էր մեզի ժանգը ներսից հատում, մենք պիտի կարողանանք անենք մեր ներսի ժանգը,
որ քիչ առաջ էլի նշված Տեր Հայրի կողմից, որ 30 տարի մենք թուլացել ենք, 30 տարի ժողովուրդը չի թուլացել, ժողովրդին թուլացրել են։ Եվ եկավ հասավ այն բանի, որ մենք չնայած այս անհասկանալի, այս անհավասար պատերազմում մենք չենք կրվել Ադրբեջանի դեմ, մենք կրվել ենք 96 միլիոնանոց Թուրքիայի դեմ, մենք կրվել ենք վարսկաների դեմ, դու Իսրայելի դեմ, Պակիստանի դեմ, ես միշտ ասել եմ Ուկրաինան դեմ, Ուկրաինայի դեմ, նաև ինչու՞ չէ, նույն Ուկրաինան Արցախյան առաջի ազատամարտում էլ միշտ օգնել Ադրբեջանին, եւ այսօր որնումա իր ճակատագրով, որովհետեւ եթե մարդիկ դուրս են եկել պայքար իրանց ազատության, իրանց հողի համար, պետքի կողքից ինչ որ քաղաքական դիվիդենդներ շահել։ Համար ժողովուրդ ջան, այսօր այս ժամանակաշրջանում մենք պետք է շատ զգուշ լինենք, համախմբված լինենք։ Մենք գներեք այսօր ղեկավարում են մի կառույց, երկրապահ համարակալների միությունը, որը Արցախյան առաջի ազատամարտում առաջ անգամ գրեթե 700 տարի հետո հաղթանակ կատարել եւ ընդլայնել մեր երկրի սահմանները։ Արցախյան առաջի ազատամարտում մենք ազատագրել ենք 8000 քառակուսի կիլոմետր տարածք ժողովուրդ։ Եթե մի քիչ խոր մտածենք, հասկանանք, դա մի պետության տարածք էր, որը կարողացան մեր սերնդակիցները, ես միշտ ասում եմ, նրանք դարի ասպետներն, որ կարողացան առաջ անգամ 700 տարի հետո դրեթե Թուրքին ծնկի բերել եւ տարածքներ ազատագրել։ Բայց տարիների ընթացքում մենք մեր պետական հայրերը չկարողացան համախմբել մեր ժողովրդին, չկարողացան, ոչ թե չկարողացան, չգիտեմ, ուրիշ ճանապարհով գնացին, եւ այսօր մենք ունենք այն, ինչ ունենք, ժողովուրդ ջան, չերկարացնեմ։ Ուստի մի տեսակ եկեք հենց հանգիստ չլինենք, էլի։ Այս անորոշությունը եկեք մեր միջից անենք, անտարբերությունը մեր միջից անենք։ Ու հանդիպում ասում, բա վերջին չնելու, ժողովուրդ ջան, ինչ պետք է լինի, պետք է համախմբենք, մեր մեջ ուժ գտնենք, նորից կանգնենք, 90-ական թվականներին մենք ավելի վատ վիճակում ենք եղել, գտնվա մի մարդ, դասպարապետ Վազգեն Սարգսյանը, որ կարողացավ մեզ համախմբել եւ տարանք նման հաղթանալ։ Եվ այսօր էլ եթե մենք կներեք տեներս ծառայենք, նստենք, ասենք ինչ պետք լինի, կներեք ինձ, Աստված ուշացե, կարողանում ճակատագրին արժանանք, ոնց որ արժանացանք երկրորդ հազարանակի սկզբին։ Դրա համար այսօր այս պարտությունը չի ուսադրում, ուսադրիչը չպետք է լինի, ես միշտ ասել եմ, մենք պարտվել ենք ռազմի դաշտում, մենք պատերազմը չենք պարտվել, եւ մենք պարտավոր ենք համախմբելու, Աստված մեզ Տեր Սիոն ասում է, Աստված ինչ անի, մեզ միշտ հնարավորություն է տվել, մենք չենք կարացել, հայերս չենք կարացել իրար մեջ լեզու գտնել կամ իրար հասկանալ, Վազգենն ավ խոսքերը մեծ են եղել, միշտ ասում է, չի կարելի այս պատերազմը պարտվել, քանի որ հաղթել ենք, մենք հաղթել ենք, ժողովուրդ ջան։ Այս տարիների ընթացքում ես միշտ ասել եմ, նորից եմ ուզում կրկնեմ, այսօրվա այս պարտությունը հոկտեմբերի 27-ն էր, որ սպարապետին գլխատեցին ամբողջ աշխարհի դեմ մեր օրենսդիր մարմնով, եւ մենք պիտի հասկանանք, մի տեսակ ընդունենք մեր մեծերին, մեր հերոսներին, եւ այսօր տեսեք Խաչիկը մեր տարածքի խելոք տղա էր, իրա դեմքը ցույց տվեց այդ մարդը։ Զիգմունդ Ֆրեդն ասել է, պատերազմն է Օստյո երեսներ է տվյալ ռեգիոնում, երևի այդ տղաների գլխին Օստյո ձեռ էր կպել, գնացին դեպի հավերժություն, գնացին իբրև մեզ, մեր երկրի, մեր երեխեքին, մեր ապագայի համար գալիք։ Հնարավոր է նորից սիրելի հարազատներ ձեր առաջ, ստեղ մայրեր կան, քույրեր կան, կանգնած, հնարավոր է ձեր առաջ բոլորի ընտանիքներին թող խաղաղություն լինի։ Ինչ վերաբերում է մեզ տղաներիս, տղամարդկանց, կներեք որձերին, ուշքեք եք տղեք, ուշքեք եք, քանի դեռ ժամանակ կա, հնարավորություն կա։ Փառք հավերժշտակ, թե Արցախյան, թե քարորյա, թե 44-օրյա պատերազմում նահատակված մեր տղաներին, և իրոք պետք է մենք գիտակցաբար համախմբենք,
որպեսզի նրանց թափած արունը նրանց տված կյանքը անիմաց չանցնի, ժողովուրդ ջան, բոլորն էլ ապրել են ուզում, բայց կյանքից առավել դա հայրենիքն է, որ մեր տարածաշրջանում այստեղ կանգնած խաչի դեմքով մենք պետք է գիտակցենք, հասկանանք, որ այդ կարգի մարդիկ նահատակվեցին իբարս, ծնկի չեկան։ Սա պատերազմ չէ, ժողովուրդ ջան, չեք տեսել, չեք պատերազմում, սա չգիտեմ միտին չէր, բայց փառք ու պատիվ էլի մեր տղերին, որ չնահանջեցին։ Նահանջը եղել է նահանջի ժամանակ, հրամանի ժամանակ, բայց իսկ տղաները կանգնան։ Կանգնան չգիտեմ, գրակի դեմ կանգնան, չեք պատկերացնում, չգիտեմ կանգնան, փառք իրաց։ Շնորհակալություն, ժողովուրդ ջան, խաղաղություն բոլոր ընտանիքներին։ Մեր ազգի սուրբ զավակներ, երբ Հիսուս վերադարձավ անապատից, նրան մագաղաթը տվին ընթերցելու, որովհետև ովքեր վերադառնում էին անմարդաբնակ վայրից, գիտեին, որ տեսիլքներ են տեսել, Աստված հայտնությունները նրանց տվել։ Ուրեմն, սիրելիներ, մեր Աստվածամայրը, Քրիստոսի մայրը, հիմա էլ Միքայել հրեշտակապետի եւ Մեծ Կարապետի Հովհաննու ուղեկցությամբ իջնում է երկիր նորից բարձրանում։ Նա մայրություն է անում բոլոր հոգևոր ընտանիքին, որ մենք ենք, սիրելիներ, առաջինը, եւ ուղերձ է բերել, որ 2025 թվականին Արմագեդոնի գործանումն է, այսինքն Եփրատ գետի ափին 35 կիլոմետր երկար, 25 լայն մարտադաշտ գոյություն ունի, որտեղ Փարավոններից մինչև Նապոլեոն այդտեղ են գրվացրել զորքերը, որպեսզի խաղաղ բնակչությունը չճարտվի, Հանդաստանի դուրս են գրվել, ոչ թե հիմա Ուկրաինա, Ռուսաստանը իրար մեջ խփում են։ Ուրեմն դա լինելու է Եփրատ գետի ափին, Աստված ասում է, ես գրվելու եմ, չարի դեմ ու հաղթեմ, հյուսիսից կգա մի մեծ ազգ, ռուսը, Արարատյան թագավորությունից զորահավաք արեք, ես գնում եմ մարտնչելու։ Ուրեմն 3 տարի եմ մնում, դրանից հետո դու կտեսնեք, որ Աստված մեր վրեժը բուծեց, այո, հիշեք սա, եւ մի հուսահատվեք, երբեք, մահը դա վերջը չի մեր կյանքի, այդանոր մեր հոգիները կմիանան երկնքի զորությանց, եւ այն ժամանակ դուք Կիլիկիայում կհավաքվեք բոլոր երիտասարդներ, եւ մի մեծ ինքնակալություն կհաստատեք, այն ժամանակ ինձ կհիշեք, կասեք, որ մի մարդ ասեց, օրհնյալ եք, եւ այսօր եւ աղ եւ միշտ օրհնյալ են մնացեք, ամեն։ Շնորհակալություն, Տեր Հայր, իսկ այժմ խնդրում եմ մեր խաչիկի հարազատներին, ներկաներին, հրավիրում եմ ծաղկեդրման, այս ուշախբյուրը ավելացավ մեր հերոսական քաղաքի, ամբողջ Հանրապետությունում հայտնի հերոսների քաղաքի բազում հուշախբյուրներին, եւ այս հուշախբյուրները մեր տղաների կյանքի շարունակությունն են։ Ամեն անգամ այս աղբյուրներից ջուր խմելիս մենք կորնենք նրանց բարի ծնունդը, խոնարհվենք նրանց ծնողների առջև եւ փառք կտանք, ասելով՝ հիշատակ դարդարոց օրնությամբ եղիցի։ Եվ խնդրում եմ մեր խաչիկի համար, մեր բոլոր տղաների համար, հավերժ փառավորված պատվելի անունների համար, ծափեր տանք առ երկինք։
Thank you.